Էոն հակասրճարանում ռեանիմանիայի շրջանակներում վարպետության դասընթաց անցկացրեց ամերիկյան Լայկա ստուդիայի բրենդինգի մասնագետ Մարկ Շապիրոն։ Նա շատ մանրակրկիտ պատմեց տիկնիկային մուլտֆիլմի ստեղծման ընթացքի մասին՝ սցենար, ձայնագրություն, հետո նոր միայն կոմպյուտերային դիզայն։ Նա պատմեց, թե ինչպես է պատրաստվում յուրաքանչյուր տիկնիկ, նրա հագուստը, ինչպես են ստանում տիկնիկի արտահայտությունը։ Այն ամենը տեխնոլոգիաների մասին, որ ներկայացրեց Մարկ Շապիրոն, մեզ հիմնականում հայտնի է, քանի որ այսօր ինտերնետի դար է, կարևորը անմիջական շփումն էր և առաջացած հարցերի ստացված պատասխանները, ասում է պրոդյուսեր Արսեն Բարսեղյանը։ Փառատոնի մենք մասնակցել ենք որպես չավարտված նախագծերի շրջանակներում, ունենք ընթացքի մեջ ունենք աշխատանք, որը որ ներկայացնում ենք, մեզ բավականաչափ հետաքրքիր հնարավորություն տվեց շփվելու այն մարդկանց հետ, ովքեր որ նույն փուլում են գտնվում։ Ստացվում է այնպես, որ բոլորն են այդ դժվարությունը, մենք արդեն ոգևորվում ենք, որ մեր տեմպերը այդքան էլ վատը չեն։ Ծանոթացնել աշխարհի լավագույն անիմացիոն աշխատանքներին, կրթել միջազգային մակարդակի անիմատորների նոր սերունդ Հայաստանում և հնարավորություն ստեղծել նրանց աշխատանքները ներկայացնել միջազգային շուկայում, սա ռեանիմանիայի առաքելությունն է ըստ կազմակերպիչների, սակայն այս ամենը առաջնահերթ պետական մոտեցում է պահանջում, համոզված է Արսեն Բարսեղյանը։ Այ օրինակ Շապիրոյի խոսքով, մեկ ֆիլմի վրա շուրջ 400 մարդ է աշխատում, 2-ից 2.5 տարի, էլ ինչ համեմատություն կարելի է անցկացնել։ Են ստեղծագործող մարդիկ, ովքեր որ ունեն այդ գաղափարները, ունեն այդ հնարավորությունները, չունեն ֆինանսական հնարավորություններ, իսկ այսօր 15-20 կամ 50 000 դոլար հաստատ ոչ մեկ պատրաստ չի հենց այնպես ներդնելու ու չգիտի դրա ճակատագիրը ինչ կլինի։